Ողջույն ելի հերոստատի տող քրկին Միքս բլոգն է եթերում եւ ձեզ հետ եմ ես Մեգին։ Ես միշտ փորձում եմ գտնվել ամենահետաքրքիր եւ ամենաժամանցային միջոցառումներում։ Եվ այսօրը բացառություն չէ, ես այսօր գտնվում եմ Գյուրջինյան Production-ի կողմից կազմակերպված գեղեցիկ մրցանակաբաշխությանը։ Արդեն միջոցառումը սկսվել է եւ ես Պարզ պատմեմ, թե երբ են երկելու իմ քույրիկները, նաև ես։ Եվ ինչ շատ հետաքրքիր է, թե ինչպիսի մրցանակներ, ինչպիսի օրիգինալ յուրահատուկ նոմինացիաներ է պատրաստել Արփինեն մեր բոլորից համար։ Իսկ այդ գեղեցիկ մրցանակներին արժանանալու համար տարվա ընթացքում այդ բոլոր մասնակիցները ունեցել են շատ հետաքրքիր եւ վառ գործունեություն, այդ իսկ պատճառով ստանալու են գեղեցիկ եւ օրիգինալ մրցանակներ։ Բարև, շատ լավ, դու։ Լավ, շնորհակալ եմ։ Ես գիտեմ, որ դու այսօր ստացար տարվա սիրված պատանի երգիչ մրցանակը։ Մի փոքր կպատմես, թե ինչպես դա եղավ եւ ինչի շնորհիվ դու ստացար այս մրցանակը։ Ինչպիսի գործունեություն ես ծավալել տարվա ընթացքում։ Այս տարվա կտրվածքով ես մասնակցել եմ մրցույթների, որոնցից մեկը ցանկանամ նշել, դա Գերմանիայի երգերի հիթ պարադներ, առաջին հիթ պարադը Երևանում, Հայաստանում, որը կազմակերպվել էր գերմանական միշալ կազմակերպությունների կողմից, որտեղ 20 շատ արժանի մրցակիցների միջից ես համարվեցի հաղթող։ Դա ցանկանամ նշել եւ ցանկանամ նշել, որ այս տարի արդեն սկսեցի արդեն ուսուցողական գործունեություն, այսինքն կարելի ասել, որ սկսել եմ դասավանդել վոկալ։ Այո, նաեւ ունեմ աշակերտներ։ Իդեպ այսօր իմ աշակերտներից մեկը ինձ հետ է այստեղ։ Ես սկսել եմ արդեն հավաքել իմ երգերի կոնկրետ ալբոմը, որը կլինի իմ առաջին ալբոմը, եւ ցանկանամ դա նույնպես, եթե հասցնեմ իհարկե, այս տարի ներկայացնել բոլորին։ Ես գիտեմ, որ դուք արժանացել եք մրցանակի եւ շատ հետաքրքիր։ Մի փոքր կպատմեք ձեր մրցանակի մասին եւ ինչպես արժանացաք, այսինքն տարվա ընթացքում ինչ գործունեություն եք վարել։
Մենք ունեցել ենք շատ համերգներ, նոր երգեր ենք ձայնագրել, ունենք իրենց համար իսկ գրված երգեր եւ Երևանի Մշակույթի Պետական Քոլեջը, Թատրոն Ստուդիան արժանացել է եւս մեկ անգամ, որտեղ այս տարի բավականին մրցանակների ենք արժանացել հենց Թատրոն Ստուդիան եւ մենք շատ ուրախ ենք ու սպասում ենք նորանոր մրցանակների եւ նորանոր համերգների։ Կարծում եմ կունենանք շուտով նաեւ տեսահոլովակ Երևանի Մշակույթի Պետական Քոլեջի Թատրոն Ստուդիայի նոր տեսահոլովակը, որը մեր երեխաները սիրով սպասում են հենց դրան։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, ձեզ հետ ես էի Մեգին։ Հուսով եմ, որ դուք կհետևեք մեզ, քանի որ մենք կլուսաբանենք բոլոր այն միջոցառումները, որոնք կլինեն առաջիկայում։